Ռմբակոծված Ավդեևկա քաղաքի մոտակա գյուղերի վերջին խաղաղ բնակիչները տարհանվել են։ Զլմները գրում են, որ ռուսական ուժերն այդ ուղությամբ անցել են ակտիվ գործողությունների և մտադիր են գրավել ուկրաինական դիրքերը։ Ավելի վաղ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբը հայտնել էր, որ առաջնագծում թեժ մարտեր են, մասնավորապես Ավդեևկայի, Մարինկայի և այլ ուղություններում։ Ուկրաինական կողմի տվյալով Ռուսաստանը շարունակում է հարվածներ հասցնել, սպանելով խաղաղ բնակիչների, ոչնչացնելով ջերուցման, էլեկտրաէներգիայի և հաղորդակցության ապահովման համար կարևոր ենթակառուցվածքները։ Արևմտյան լրատվամիջոցները գրում են, որ ուկրաինացի զինվորականները ռազմական միջոցների սղություն են զգում, ինչը բարդացնում է մարտի դաշտում իրավիճակը։ Ռուսական կողմն էլ հայտնում է, որ երկրի հոբ համակարգերը գիշերն ուկրաինական 4 անոթաչու թռչող սարք են ոչնչացրել Բելգորոդի և Կուրսկի շրջանների տարածքում։ Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը պատերազմի սկզբից ի վեր արդեն 6-րդ անգամ մեկնել է Կիև, նրան դիմավորել է Վոլոդիմիր Զելենսկին։ Հանդիպումների օրակարգում է Եվրամիության ու Ուկրաինայի ընդհամակցության հեռանկարը եւ այդ ճանապարհին երկրի առաջընթացը։ Ակնկալվում է, որ հաջորդ շաբաթ կառույցը կգնահատի, թե ինչ ձեռքբերումներ ունի Կիևը տնտեսական, իրավական եւ այլ ոլորտներում դեկտեմբերին Եվրամիության ընդհամակցության շուրջ բանակցություններ սկսելու համար։ Եվրահանձնաժողովի նախագահը X-ի միկրոբլոգում գրառում է կատարել նշել, Ուկրաինայում է քննարկելու նաև Եվրամիության ֆինանսական աջակցությունը, որի նպատակն է վերականգնել Ուկրաինան որպես ժամանակակից բարգավաճ ժողովրդավարական երկիր։ Եվրամիությունը կստիպի Ռուսաստանին վճարել այս ագրեսիվ պատերազմի համար, հավելել է Լայենը։ Իսրայելի բանակը զորաշարժ է իրականացրել Գազայի հատվածի հարավում, որի ընթացքում ցախալի եւ Համասի ուժերի միջև բախումներ են եղել։ Իսրայելական կողմի տվյալով ոչնչացվել են տասնյակ ահաբեկիչներ, նրանց պատկանող ենթակառուցվածքներ հայտնաբերվել են հետախուզության համար կարևոր նյութեր։ Ցախալը մի քանի հրթիռ է արձակել Լիբանանի ուղությամբ։ Իսրայելական կողմի համոզմամբ այդպիսով պատասխանել են Հեզբոլա շարժման կողմից երկրի տարածքի թիրախավորմանը։ Իսրայելի բանակը նաև հայտնել է, որ մի քանի ժամ է տվել Գազայի հյուսիսից բնակիչներին անկլավի հարավտար հանվելու համար։ Ցնները գրում են, որ Գազայի հատվածի հյուսիսում Ջաբալիայի փախստականների ճամբարում գտնվող Ալֆահուրա դպրոցին իսրայելի ավիահարվածի հետևանքով տասնյակ փախստականներ են զոհվել եւ վիրավորվել։ Հումանիտար ճգնաժամը սրվում է Գազայի հատվածում եւ Իսրայելում զոհերի թիվը հատել է 10800-ը։ 2 միլիոնից ավելի բնակչություն ունեցող Գազայի հատվածում ներքին տեղահանվածների թիվը գնահատվում է մինչև 1 միլիոն։ Մարդիկ չունեն նորմալ սնունդ, խմելու ջուր, վառելիք, էլեկտրակայանություն, բժշկական ծառայությունից օգտվելու հնարավորություն։ ՄԱԿ-ից հայտնում են, որ չնայած Եգիպտոսի Ռաֆահ հանցակետով Գազայի հատված հումանիտար մատակարարումներին, դրանք բնակչությանը չեն բավականացնում։ Իսրայելի նախագահ Իցհակ Հերցոգը հայտարարել է, որ Պաղեստինցիների տառապանքը կավարտվի, երբ Համասը ոչնչացվի։ Թուրքիայի նախագահը հայտարարել է, որ Անկարան կորցրել է Եվրամիության նկատմամբ վստահությունը կառույցի տարօրինակ և ոչ հետևողական գործողությունների պատճառով։ Ռեջեփ Էրդողանի խոսքով Եվրամիությունը կանգնել է Իսրայելի կողքին, միաժամանակ դուրս է եկել ռուս-ուկրաինական կարգավորման դիվանագիտական գործընթացներից։ Անկարան քայլեր կձեռնարկի պատասխանատվության ենթարկելու Իսրայելին Գազայի հատվածում ռազմական հանցագործությունների համար, նշել է նա։ Էրդողանը հավելել է, Իսրայելի գործողություններից հետո այդ երկրի վարչապետ Բենյամին Նեթանյահուն այլևս այն մարդը չէ, որի հետ թուրքական կողմը կարող է զրուցել։ Էրդողանի խոսքով տեղի ունեցածի միակ պատասխանատուն Նեթանյահուն է։ Դիանա Գասպարյան, Լուրեր։